Հայաստանի, Ռուսաստանից կախվածությունը հենց հիմա ամենաբարձր մակարդակի վրա է։ Եթե ձեզ թվում է Հայաստանի իշխանությունների, Հայաստանի բյուջեի հաշվին է այսօր Հայաստանը ապրում ու զարգանում, դուք չարաչար սխալվում եք։ Դա կապ չունի Հայաստանի իշխանությունների հետ։ Ամբողջությամբ կախված է դրսի տրանսֆերներից, գալիս է բյուջեին համարժեք գումարներ նույն Ռուսաստանից։ Դրա համար կախվածությունը ես ավելի մեծ մակարդակի, եթե ուզեմ էլ չեմ կարող հասցնել, բայց ես հասկանում եմ, որ Ռուսաստանը եղել է, լինելու է մեր ռազմավարական դաշնակիցը, լինելու է մեր գլխավոր տնտեսական դաշնակիցը, որովհետև մենք ուրիշ հնարավորություն այսօր չունենք։ Դա մի հատ կնոպկա սխմելով անջատել հնարավոր չի։ Տարիների ընթացքում մեր պրոֆեսիոնալ աշխատանքի հաշվին դուք տեսնեք, որ մենք գրավում ենք նոր շուկաներ եւ այդ կախվածությունը քչանալու է։ Իսկ հապկի դեպքում չարձագանքեցիք։ Հապկի դեպքում, երբ որ ներկա իշխանությունները պամպերսները հակած ինչ որ հայտարարություններ են անում, դա չեմ էլ ուզում մեկնաբանեմ, որովհետև իրենք հնարավորություն ունեին, քանի տարի արդեն այդ հայտարարությունները անում են։ Մի հատ ստորագրությամբ դուրս գային հապկից, վախենում են, խի դուրս չեն գալիս։ Այսինքն ինչ եք ուզում ասեմ, մենք չունենք երկրորդ ռազմական համագործակցության կառույցը, ոչ մեկ այսօր մեր հետ չի ստորագրի, բայց մենք չենք կարող լինելով փոքր երկիր, գոնե չունենանք ինչ-որ մեկ պետության, դե Փաշինյանը թող երեք Մակրոնի հետ ստորագրեր ռազմատնտեսական փոխօգնության պայմանագիր, ոչ թե երկեր պարեր բեմերի վրա, կարևոր հարցեր լուծեր մեր երկրի համար։